Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ երկու խմբակցությունների ներկայացուցիչներին էլ շնորհակալություն հայտնել մեր ընկեր Հարություն Մնացականյանին մեր բացակայության ժամանակ օգնություն ցույց տալու համար։ Պարոն Վարդևանյանին անդրադառնանք, պարոն Վարդևանյանը շատ ելույթներ լսեցի, նաև գովերքող ելույթներ, որպես մասնագետ իմ համար բավականին բարձր սանդղակի մասնագետ է և բացի մասնագիտական իր տվյալներից ունի նաև գաղափարական հենք։ Շատերը փորձեցին ներկայացնել, որ նրա նա աշխատում է հիմնականում ֆինանսապես ապահովված մարդկանց հետ, ես կուզեի ձեզ նշել, որ այս ընթացքում մի քանի 100 մեր գործընկերներ կալանավորվել են և պարոն Վարդևանյանը տասնյակ մարդկանց առանց որևէ փոխհատուցման աջակցություն է մասնագիտական տրամադրել, որի արդյունքում շատերը այսօր իրենց ընտանիքի հետ են։ Իմ կարծիքով կա մինիմում 3-4 պատգամավոր, որ այստեղ են միայն նրա պատճառով, որ պարոն Վարդևանյանը ժամանակին ճիշտ իրավագիտական լուծում է տվել, որոնց մեջ նաև ես եմ։ Հայրենիքի վերաբերյալ հարցերին մի քանի գաղափարական ելույթներ եղան, որ ինձ համար բավականին հետաքրքիր էր, հայրենիքի վերաբերյալ ամենակարևոր հարցը։ Իհարկե այս հարցին անդրադառնալը այն ազգին, որը 2500 մինիմում 2500 տարի ունի պետականություն, բավականին հետաքրքիր է, բայց երևի ժամանակն է բերել դրան, կա երկու մոտեցում։ Մի մոտեցումը, այսպես կոչված մաքսիմալիստական մոտեցումն է, որ պատմական հայրենիքը դա նպատակ է։ Մի մոտեցումը դա քաղաքացիական պայմանագիր կուսակցության մոտեցումն է, իրական Հայաստանի մոտեցումը, որը ասում է, որ Հայաստանի ղեկավարը հայաստանցիների ղեկավարն է և Հայաստանը պետք է պարփակվի Հայաստանի շրջակայքով և հայաստանցիների Հայաստանի մեջ և հայաստանցիների հենց երկիրը լինի։ Մաքսիմալիստական մոտեցումը, որը հայ քաղաքական կյանքում միշտ եղել է, կարելի ասել, կուսակցությունների ձևավորման օրվանից, ասում է, որ մենք ունենք փոքր Հայաստան, բայց կա պատմական հայրենիք, որը նպատակ է, որն է ուժեղ Հայաստանի գաղափարը մոտեցումը այս հարցին։ Ուժեղ Հայաստանը ֆիքսում է երկու իրականություն։ Առաջինը, այո, կա Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը իր սահմաններով։ Հայաստանի Հանրապետությունը չունի նկրտում որևէ այլ երկրի, որևէ մետրի նկատմամբ։ Օրինակ, ինչպես մենք նշեցինք, Մուշը, Անին մեր հայրենիքն են, բայց Հայաստանի Հանրապետություն չեն և չունենք որևէ նկրտում։ Բայց կա նաև պատմական հայրենիք։ Պատմական հայրենիքը դա իրապես փաստ է, որ մեր մեծամասնության համար մենք ունենք, օրինակ, պարոն Մինասյանի նախնիները հաստատ Կարսից են։ Ղարսից են, պարոն Մինասյան։ Մուշից և Էրզրումից։ Այո։ Մեր հայրենակիցների մեծամասնությունը դուք ձեր նախնիների նշանակալի մասը այլ տեղից է, մեր հայրենիքի հայկական բարձրավանդակի այլ հատվածներից։ Եվ մենք չենք կարա չասենք, որ 2000 տարի ապրել ենք այդ հողում։ Չենք կարա։ Դա պատմական ճշմարտության խեղում է։ Այդ իսկ պատճառով մեր մոտեցումը այսպես է. մենք ունենք պատմական հայրենիք, որը կիսում ենք այլ ժողովուրդների հետ, և ունենք Հայաստանի Հանրապետություն, որը մեր երկիրն է, որի զարգացման և հզորացման համար մենք պետք է աշխատենք օրնիբուն։ Գալիս է մյուս հարցը. ինչու է պատմական հայրենիքը, ինչ պետք է անենք մենք մեր պատմական հայրենիքի հետ։ Հարց հնչեց, թե գնալու ես Ադանա ծառա ես մեր գործընկերների կողմից։ Ոչ, հարցը ուրիշ ձև պետք է ձևակերպենք։ Պատմական հայրենիքը դա պատմագիտության և մշակութաբանության համար ուսումնասիրության մեծ դաշտ է։ Հայ ժողովուրդը և Հայաստանի Հանրապետությունը որպես հայ ժողովրդի բարձրագույն կազմակերպչական միավոր պետք է զբաղվի իր անցյալի, իր մշակույթի ուսումնասիրությամբ, մշակույթը պատմական հայրենիքում, պատմագրությունը պատմական հայրենիքում, որպեսզի 400-500 տարի հետո ժառանգներին հանձնենք մեր նախնիներից եկած և իրական պատմությունը որպես փաստ։ Դա մեր գենոմի մի մասն է։
Կարծում եմ, որ այս գաղափարը նաև կիսող կար, ես հիշում եմ, որ Տիկին Բաղդասարյանը նաև խոսքի մեջ ասեց, որ պատմական հայրենիքի դեմ որևէ նկրտում չկա, կարծում եմ, որ սա կոնսենսուս է, որը բոլոր ուժերը կարող են ունենալ Հայաստանի ապագայի հետ կապված։ Եվ նաև պարոն Գաբրելյանը ինձ նվիրեց մի գիրք, որից հատված կարդամ, որը գրքի մեջ էլ էլի գրված է նույն ձև։ Թեև Արշակն ապրում է արտերկրում, բայց նրա հայրենիքը եւս Հայաստանն է։ Նրա ծնողները հայեր են, նրա մեծ պապը ծնվել էր Արևմտյան Հայաստանի Մուշ քաղաքում։ Սա ձեր նվիրած 5-րդ դասանի գիրքն է։ Մենք ունենք կոնսենսուս։ Հայաստանի Հանրապետություն եւ պատմական մեր հայրենիքը, որը իրապես իմ հայրենիքն է եւ ինձ թվում է բոլորիս հայրենիքն է։ Մյուս հարցը մեզ հարցնում էին, թե ինչն է մեր գաղափարական հիմքը, տարբերությունը այլ մեր ընդդիմադիր գործընկերներից, ովքեր տասնամյակների, հարյուրամյակների քաղաքական փորձ ունեն։ Առաջինը կուզենամ ներկայացնեմ մեր մոտեցումը մեր հասարակությանը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը աճ կենտրոնամետ ուժ է։ Հասարակական եւ սոցիալական զարգացման մեջ մենք պահպանողական մոտեցման կողմնակիցն ենք։ Մենք տեսնում ենք, որ պահպանողական մոտեցումը ընտանիքի ձևավորման մեջ, հասարակության ձևավորման մեջ օգնելու է մեզ ապահովել ծնելիության լավ մակարդակ։ Առանց պահպանողական մոտեցման, առանց սահմանափակման այնպիսի ընտանիքը թիրախավորող մոտեցումների մենք չենք կարողանա ունենալ լավ ծնելիություն։ Բոլոր հարցումների արդյունքում աշխարհում ամենամեծ ծնելիությունը ունեն պահպանողական եւ կրոնական հայացքներ ունեցող ընտանիքները։ Իսկ մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ մենք ազգ, պետություն ունեցող որպես ազգ ամենափոքրն ենք։ Եվ մենք չենք կարող մեզ թույլ տալ գաղափարական այնպիսի գաղափարախոսություն, որը կթիրախավորի ընտանիքի ինստիտուտը։ Այսպիսով մեր տեսլականն է պահպանողական մոտեցում հասարակությանը, ընտանիքի ինստիտուտին, տարբեր թե հեռուստատեսությամբ, թե գրքերով, որ ամեն օր թիրախավորում է այդ ինստիտուտը։ Ինչ վերաբերում է տնտեսությանը, տնտեսության մոտեցման մեջ մենք լիբերալ մոտեցման կողմնակիցն ենք, ազատ տնտեսության կողմնակիցն ենք մի տարբերությամբ։ Մենք կարծում ենք, մեր գործընկերներից մեկը ասեց, որ դուք ուզում եք աշխատանքի վերցնեք 300,000 մարդու, իսկ մենք ուզում ենք, որ իրենք աշխատեն, իրենք գնեն այդ կոմբայնը։ Մենք այո, տեսնում ենք, որ պետությունը պետք է աշխատանքի ապահովի 300,000 մարդու։ Մեր մոտեցման եւ քաղաքացիական պայմանագրի մոտեցման տարբերությունը նրանում է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դաշտ է սարքում, տեսնում է, որ լավ դաշտ սարքի եւ կլինեն ներդրումներ։ Մեր մոտեցումը, քանի որ պրակտիկ տեսնում ենք, որ այդպես չի աշխատում, մենք չունենք մեծ շուկա, մենք չունենք լոգիստիկ հնարավորություններ։ Դա պետական ակտիվ մասնակցությունն է ընկերությունների հիմնման մեջ, այսպես կոչված big push։ Ինչ է big push-ը։ Այսինքն աղքատ երկրներում, եթե մենք ցանկանում ենք ունենալ տնտեսական աճ, պետք է պետությունը այդ ռեգիոններում մասնակցի իր կողմից, որպեսզի ստեղծվեն նոր ընկերություններ, բերելով ներդրումներ, ապահովելով ներդրումների համար բյուրոկրատական հեշտ պայմաններ, ոչ թե մի գործանի համար 40 թույլտվություն, ապահովել ներդրողների շահերի պաշտպանությունը եւ աջակցել, որպեսզի կայանա տնտեսական միավորը այդ ռեգիոնում։ Big push տնտեսական ակտիվության համար։ Դա այլընտրանք չունի Հայաստանում եւ տնտեսական մեր մոտեցումը այսպիսին է՝ լիբերալ տնտեսական մոդել եւ պահպանողական հասարակական մոտեցում։ Շնորհակալություն։